Ավելին, այդ եզրակացությունը ստանալով հանդերձ որոշակի խումբ սրբազաններ, այսպես կոչենք վայ սրբազաններ, 8 թե 10 անձ նամակ են ուղարկում վեհապարին, առաջարկելով Արշակ սրբազանի գործունեությունը դադարեցնել, եկեղեցուց հեռացնել եւ այլ միջոցներ կիրառելու առումով։ Գիտեք, ես միշտ ասել եմ, այլասերված իշխանությունը ծնում է այլասերված հասարակություն։ Այսօր ջրերս ելել են այլասերված մասսան, որոնք կապկում են եւ նմանվում են Նիկոլ Փաշինյանի եւ իր խմբակին։ Բայց որ հոգեվորական աշխարհում կլինեն այսքան դավաճաններ, Քավրից ես երբեք չեմ պատկերացրել, որ հանրության մեջ մենք ունեցանք ջրերից դուրս եկան անհայրենիք անսուրբ մասսա, որոնք մինչև այսօր լիարժեք կարծես թե պաշտպանում են Նիկոլ Փաշինյանին եւ նրա կողմնակիցները կարծես թե առանձին հայտնաբերել եւ բերել են ԿՊԱ-կան պատգամավոր են դարձրել կամ կառավարության անդամներ։ Ես ինչ որտեղ ընկալելի է, ինչ որտեղ իմ համար ընկալելի էր։ Բայց հոգեվոր աշխարհում, հոգեվորականների շրջանում այսպիսի անսուրբ սուբյեկտներ կարող են լինել անձիկ, որոնք ունեն բարձր կրթություն, որոնք ունեն հոգևոր աշխարհ, որոնք ծառայել են 10-20 տարի հոգևորական լինելով ժողովրդին, նրանք նման դավաճանական քայլի են դիմում։ Տեսեք, 8-10 սրբազաններ, ճակերտավոր սրբազաններ, ես արդեն այդ կերպ նրանց կմեկնաբանեի, հայտարարություն ուղղեցին վեհապարին, որոնցից 8-ը հանդիպեցին Նիկոլ Փաշինյանի հետ։ Գիտեք, ես արժանապատիվ մարդու համար սա համարում եմ ամենաստոր վարքագիծը, եթե իհարկե նա արժանապատվություն ունի։ Ես զարմացա տեսնելով նրանց Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպելուն, Նավասարդ Կճյուղանի կողմից գրքախառնվելուն։ Գիտեք, հանրության համար սա ավելի մեծ ցավ է, իրոք շատ մեծ ցավ, քան թե 1-2 հոգևորականներ, որոնք Նիկոլի պատարագին մասնակցեցին եւ իբրև թե ճակերտավոր պատարագ իրականացրեցին։ Այստեղ մինչև այս անձանց վարքագծին անդրադառնալը մի շատ կարևոր խնդիր եմ նկատում, որը կարծես թե ինչ որտեղ Նիկոլի եւ Նիկոլի տեսակի ջրաղացին ջուր լցելու ձև է ստացվում։ Տեսեք, սա սկսեց հակաերկեղեցիական իր արշավը պիղծ անսուրբ արշավը վեհապարին թիրախավորելու միջոցով եւ փորձում էր հոգեվոր աշխարհին մեղադրել բազմաթիվ մեղքեր։ Եվ հիմա տեսեք, մենք ընդդիմադիրներս, որ քննադատում ենք այս 10 հոգեվորականներին, որպես սրբազաններ, այսպես ասենք, կարծես թե Նիկոլ Փաշինյանի սրտով է դա, որպեսզի որը ցույց կտա հետագայում այսպիսի արտահայտություն նա վաղը միսօրը կանի, այն առումով, որ տեսակ, որ ինքը ճիշտ էր, որ հոգեվորականների շրջանում կան այսպիսի անձիկ։ Քավլիս թեկուզ եւ այդպես լինի, մենք պարտավոր ենք սրանց արժանի գնահատական տալ, այս 10 ճակերտավոր սրբազաններին։ Տեսեք, շատերն ասում են շանտաժի, վախի, ինչ որ գուցե նաեւ դրամական ինչ-որ միջոցներով փորձել են սրանց տանել դեպի Նիկոլի կողմ։ Գիտեք, ոչ մի շարժառիթ չի արդարացնում նրանց այս վարքը։ Այդ մասին նաև արձանագրեց Արշակ Սրբազանը։ Ոչ մի։ Ինչ շանտաժ ուզում էր լիներ։ Սրբազանները պետք է գիտակցեին, որ այս արշավը ոչ թե կոնկրետ մեր վեհապարի նկատմամբ է, այլ հայոց եկեղեցում։ Պետք է գիտակցեին, որ Փաշազադեի հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանն ու իր ոհմակը հարձակվեց եկեղեցու վրա։ Պետք է խորը ընկալեին, որ Շվեյցարիայում վեհապարի հայտարարություններից հետո Արցախը հայության, ցեղասպանության, գերիների վերադարձի այս հայտարարություններից հետո Նիկոլ Փաշինյանի հարձակումը սկսեց Փաշազադեի հանձնարարությամբ։ Եթե սովորական քաղաքացիները դա չեն ընկալում, սրբազան կարգավիճակ ունեցողները պարտավոր էին ընկալել։ Հետևաբար ոչ մի շարժառիթ արդարացնում չի։ Նրանք իրոք պղծել են իրենց անցած ճանապարհը, դավաճանել են իրենց, դավաճանել են հայ առաքելական եկեղեցուն եւ վեհապարին։ Սրանցից շատերը սրբազանի կարգավիճակ ստացել են Գարեգին II-ի օրոք, նրա ձեռամբ։ Եվ կարողանում են հիմա նրանք համբյուրում էին ձեռքը, աղաչում նրան, որպեսզի ավելի մտերիմ գտնվեին նրա կողք։ Ինչպես շատերն ասում էին, ամեն օր նրա կենացն էին բարձրացնում։ Եվ հիմա Նիկոլ Փաշինյանի թելն են թելում, Նիկոլ Փաշինյանի թիմը դառնալով հարձակվում են հայ առաքելական եկեղեցու վրա։
Նիկոլ Փաշինյանը, որ տարիներ շարունակ Նավասարդ Կաճոյանին ինչ մեղքերի մեջ ասես մեղադրում էր, գուցեև օբյեկտիվորեն մենք տեսնում ենք հիմա, որ Կաճոյանը ունակ է յուրաքանչյուրի թելը թելելու, ունակ է ամեն մեկին դավաճանել, մենակ թե գուցե իր կարգավիճակը պահի։ Բենցլի Նավասարդ էին ասում ժամանակին, եւ ինչպիսի լուտանքներ էր թափում Նիկոլ Փաշինյանը Նավասարդ Կաճոյանի վերաբերյալ։ Հիմա նույն Նավասարդ Կաճոյանը արժանապատվությունը որ կողմ է դնում եւ փարվում ու գրկախառվում է Նիկոլ Փաշինյանի հետ։ Կամ կուսակրոնության դեմ պայքար մղող այս պիղծ արարածները միթե չեն տեսնում Կոթայքի թեմի, որ արդեն տարիներ շարունակ ասվում է այդ մասին, նրա զավակին, թեմի առաջնորդի զավակին, որ օրը մեկ պաշտոն էին տալի։ Եվ հիմա քննարկում են նորից նոր պաշտոն տալու մասին։ Կարծես թե Արփինե Սարգսյանն այլ չի բավարարում իրենց։ Քննարկում են ներքին գործերի նախարարի պաշտոնը հանձնելու։ Դուք տեսնում եք, որ սրանք ստախոսության, ազգադավության, պիղծ վարքագծի ջատագովներ են։ Եվ սրանց որևէ բառին հավատալ չի կարելի։ Եվ հիմա զուգադիպեց Մինսկի խումբը լուծարելուց հետո անմիջապես հրապարակեց Արցախի հետ կապված փաստաթղթերը։ Այո։ Եվս մեկ անգամ ձեր կոչը հանրային Այո, լավ հիշեցրեցիք։ Լավ հիշեցրեցիք, որովհետև դեկտեմբերի 10-ից 12-ը եպիսկոպոսած վեհաժողով է կազմակերպվելու վեհարանում, ես մի բանում համոզված եմ, ամենաաններելի վարքագիծը մարդու համար դա դավաճանությունն է։ Այն բոլոր սրբազանները պետք չի քանակին նայել։ Ես իմ որդիական խնդրանքն եմ ուղղում վեհապարին։ 10 կլինեն, 8 կլինեն, պետք է վտարել եկեղեցուն, պետք է կարգալույծ անել սրանց։ Պրիբալտիկայում գտնվող Վազգեն Սրբազան, Արշակ ներողություն Կոթայքի Սրբազանը, Գևորգ Սրբազան կոչվածը, որ Կոկորդիլոսի արդյունքներ էր թափում Էջմիածնի եկեղեցու վրա հարձակման ժամանակ, որ Միքայել Սրբազանին էին տանում։ Եվ հիմա Նիկոլ Փաշինյանի հետ է քայլում։ Ավելին, ես նույնիսկ չկարողացա պատկերացնել ինքս ինձ հետ համակերպվել Արցախի թեմի առաջնորդի կողմից Նիկոլ Փաշինյանին այցելելու, Նիկոլ Փաշինյանի ձեռքը սեղմելու։ Արցախ, որը հանձնեց, Արցախ, որը ցեղասպանվեց, Արցախին միայնակ թողեց, դուք հիշեք։ Ադրբեջանի կողմից Արցախի վրա հարձակման ժամանակ, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 19-ին, սա ելույթ ունեցավ։ Մեր Արցախը մենակ թողելով հայտարարեց, որ ինքը չի մտնի պատերազմի մեջ։ Եվ մի փոքր Արցախայության վրա հարձակվել էր մի ամբողջ պետություն։ Եվ հիմա Վարդանե Սրբազան կոչվածը գնում Նիկոլ Փաշինյանի հետ է հանդիպում։ Նիկոլ Փաշինյանը, որ հայտարարում է, որ Արցախի շարժում չկա։ Նիկոլ Փաշինյանը, որ հայտարարում է Արցախ չկա։ Նիկոլ Փաշինյանը, որ ընդունում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, եւ Ալիևի հետ պլանավորված ցեղասպանություն իրականացրեց, նա Վրդանե Սրբազանը, որ Արցախի թեմի առաջնորդ է, եւ այդ թեմը պահպանեց վեհապարը, չլուծարեց ընդդեմ Նիկոլի, եւ այս Սրբազան կոչվածը գնում Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումը։ Եվ իմ հարգանքներս Արցախի թեմի միաբանությանը, որոնք ընդդեմ այս անձի կոնկրետ հայտարարություն են տարածում, պահանջելով ներողություն խնդրել։ Ոչ միայն ներողություն, նա ծնքաչոք պետք է ներողություն խնդրի եւ արցախցիներից եւ վեհապարից։ Հետևաբար դեկտեմբերի 10-ից 12-ը վեհաժողովի ժամանակ ես խնդրում եմ որդիական իմ խնդրանքը ուղղում եմ վեհապարին, պետք է չներել ոչ ոքի։ Կլինի վարդապետ, կլինի սրբազան, ով դավաճանում է հոգևոր արժեքը, դավաճանում է հայ եկեղեցին, դավաճանում է հայ ազգի, մեր ընտրյալներին, մոռանում է, նսեմացնում է, դավաճանում է մեր 5000 զոհերին։ Հետևաբար նրանք ներման չպետք է արժանանան, եւ նրանք պետք է անպայման կարգալույս լինեն։